Երրորդ երկրների ուրեմն մասնակցությունը, հատկապես պատանդառված անձանց վերաբերյալ տեղեկությունների փոխանցման համատեքստում իհարկե կարևոր է, հատկապես հաշվի առնելով այն հանգամանքը, որ Կարմիր Խաչը, Կարմիր Խաչի միջազգային կազմակերպությունը դադարեցրեց իր գործունեությունը Ադրբեջանում, իսկ գիտեք, որ մեր աշխատանքները այդ առումով, այդ ուղղությամբ հիմնականում այս խողովակով էին արվում, եւ այժմ, այո, այդ հարցը եւս շատ արդիական է եւ այդ բացը որևէ կերպ պետք է փորձենք լրացնել։ Իսկ առհասարակ այս թեմայի համատեքստում ուզում եմ ասել, որ մեր աշխատանքները չեն բացառում անշուշտ եւ հարցը մշտապես առկա է երրորդ երկրների հետ մեր շփումների ընթացքում, բայց առաջնային ուրեմն խողովակը նրանք Հայաստան-Ադրբեջան ուղիղ շփումներն են այնուամենայնիվ։ Կարծում եմ սա էլ կարևոր հանգամանք է։